Այս ժամանակ մատս կպավ, անջատվեց, անում ենք երկրորդ մաս, ոնց հիշում եք այս վիդեո։ Հետո ինքը լը ընդ են, արդեն իրեքով էին դառը, եթե չեք նայել, առաջին մասում նայեք, են անգելն են, տակերն են։ Բարև ենք մի հատ իրանց, բարև ձեզ։ Դե գնացինք, երկրորդն է, տոլի երրորդ դադեն, երկրորդ դադեն կատարելու։ Կխնդրեմ, որ բաժանորդագրվեք, ակտիվ տեսանյութ տարածեք, որպեսզի շուտ Էդուլը հասնի 100 կամ 1000 հետևորդ։ Շատ բաժան բան եմ ասում, որովհետև իրենց ոչ մեկ չի դիտում, բայց եթե ուզում եք սենց բոմ վիդեոներ լինի, խնդրում եմ, բաժանորդագրվեք Էդուլի ալիքին։ Իսկ հիմա ես ասեմ, ինչ կարանք անենք։ Կարանք օրինակ անենք, այն կոպեկներ ես վերցնեմ, բայց կոպեկներ չգիտեմ։ Չէ։ Ինչ կարելի լաւ, ես ոնց որ մտքիս եթե գա, այս մի քիչ սպասեք, մտածեմ, ինչ անենք։ Մայք, մտածեցի։ Ես երթում եմ իրանց մոտ, իրանց մոտ երթում եմ մի հատ բանով, ասում եմ, եթե իրանք համաձայն են, ես իրանց նվեր եմ տալի, բայց իրանք հազիվ դուրս են մնում։ Եթե փորձենք, չգիտեմ ինչ նվեր է, սակայն կասեմ։ Եկամ, եկամ, ինչ ա եղել։ Առաջադրանքը երբ ա։ Առաջադրանքը հեսա բերում եմ։ Սենց հավաքել եմ, որ ես վիդեո նկարեմ։ Ոնց էր կարգում են, նայեք, ուզում եմ այս ֆորմեն անեմ։ Նայեք, ինքը Ռոնալդոյի օրիգինալ Lux Copy ֆորմեն է, սա այնտեղ ցույց տանք։ Դուք ըստե կարող ա մեկը լքի խաղը, եթե ուզենա։ Դուք ուզենաք լքես խաղը մի հատ շատ կարևոր լավ բանի համար։ Չէ։ Դուք ուզենաս լքես խաղը, փող չես տալու, կուզենաս լքես խաղը մի հատ շատ կարևոր լավ բանի համար։ Այո։ Այո։ Այն Անգելը գնաց, Անգելին դե թույլատրվում է։ Դե արի դուրս, քեզ նվեր ունեցանք։ Դու կարող ես վայելել, բայց դու դա խաղից ցավոք դուրս ես գալի։ Մինուս Դավիթ, էլի Դավիթ։ Ան, սա քո նվերը, սա քո նվերը, Դավիթ։ Եվ կարող ես դու արդեն դուրս գալ խաղից։ Դուրս արի դե խաղից։ Գնամ Էլ չես խաղալու։ Չէ, դու ինձ պիտի օգնես, որ իրանց զադանյաներ ասեմ։ Ես արդեն Դավոյի հետ եմ։ Գնացինք, դեմքս այսօր նկարել եմ էդուլ վիդեոյիդ համար։ Գնացինք մենք, որ եթանք հիմա Դավոն պիտի ասի, Դավոն։ Ասա Դավ, ինչ զադանյա տանք, որ իրանք շատ վատ լինի, որ իրանք դրա դիմաց խաղից դուրս կգան։ Արի, ես եմ մտածեցի։ Արի, արի, արի բան անենք, համբերության բաժակը։ Այ գիտես ինչ անենք։ Կարող է դու փոխվես Անգելինայի տեղը, դու խաղաս, Անգելինան դուրս մնա։ Հա։ Հա, համաձայն ենք, ես մինչև էդ կորոշեցի ինչ կանենք։ Լսում եմ։ Կարող եմ գնալ զուգարան։ Չէ, կարելի։ Լավ էլի։ Լավ, հատուկ դրա համար կարող ես։ Գնա։ Անգել, դու կարող ես դուրս գալ խաղից, ինձ ես բան անել։ Գնա, գնա։ Իսկ Դավոն խաղա խաղը։ Արի ինձ մոտ, Անգելինա։ Արի, որ ես ու դու զադանյաներ ենք որոշելու իրանց համար։ Ես ոնց որ թե որոշեցի։ Վերցրեք ձեզի այս բաժակը։ Ես պետք է սա խմեմ։ Չէ, չէ, չէ։ Դիր գետնին։ Սպասի։ Ա, չէ, լավ։ Այդ զադանյան չեմ կարող անեմ իրանց հետ։ Լավ, ժողովուրդ, այդ հա, չէ, չէ, չեմ կարենալու։ Այդ չտեք որ կար։ Մեզ պետք է մի հատ սենց շիշ։ Դավո։ Չէ, լավ, սա Էդուարդը գա։ Եկա։ Էդուլ, էս սրա մեջ ջուր լցրու։ Բայց կեսը, էս մի այդ չափը։ Չէ, այդ կոլայի բանը, ստիկերը։ Քիչ էլի, շատ-շատ չէ։ Սպասենք, մինչև Էդուլը լցնի ջուրը։ Ես պետք է սա խմեմ։ Այ, ժողովուրդ, ես արդեն 4 րոպե անցել է, երևի մի 5 հատ էլ կանեմ վիդեո։ Պետք է սա խմեմ։ Հա, վլոգը, էսի սաղ անցկացնում, ամեն մի վայրկյանը դուք տեսնում եք։ Մի փակի, նայեք, Էսի այս պետք է սա բաժակը, խմեմ։ չէ, էսի դնենք ստեղ, այս հացան չափ, ահա, ժողովուրդ, սես է դնենք, ստեղ կդնենք մի բաժակ մենք, ստեղ կմիացնենք կամերան, ստի իրանք ունեն շիշ, ունեն բաժակ եւ խաղում են, ոնց որ ես եմ անվանը կարկոմեդին համբերության բաժակը։ Այսինքն պետք է նես լցնենք, որ ջուրը չթափվի։ Եթե մեկից ջուրը թափվեց, ինքը պարտվում է։ Սկսում է ամենափոքրը Դավիթը։ Ջուրը պետք է լցնես, որ չթափի բաժակից։ Ես էլ ստեղից հարմար նկարեմ։ Պետք է լցնես։ Նայեք, սենց եմ անում, հա, լցրու, որ չթափի։ Նայեք, դաժե այն կողմն եմ անելու, նայեք, դաժե մեջը նայեք, որ չթափի։ Հիմա իմ հետ է։ Կարաս չուչածս ինքը իր չափով պիտի լցնի։ Հիմա Էդուարդն է լցնում, նայեք, ինչքան լցեց ձեր օգինում։ Նայեք, Էդուարդինը չթափեց, հիմա Դավիթն է լցնում։ Դավիթը ժողովուրդ ջան, ինձ թվում է կարող է։ Ես էլ եմ լցնելու։ Այս կողմ։ Ասում չթափվի։ Խաղա բանից դուրս մի արի։ Այս կողմ, ինչ ես անում։ Հեյ, լցրեց Դավիթը, լցրեց։ Ա, Դավիթը լցրեց, նայ։ Անգել, հետո այս խաղը դու պետք չի, դու դուրս ես եկել, հետո էլի մտնելու ես։ Թափելի է։ Նայեք, Էդուարդն է լցնում։ Լես նայեք, շերտ կա մի քիչ։ Այն դա Էդուարդինը, օ, չթափվեց, լավ պրծավ։ Կարաս կաթի լցնես Դավո։ Օ, Դավիթինը вообще չթափեց, նայեք, ինչքան է լցրել, խնդրում եմ։ Թափվեց Էդուարդինը, հա, թափվեց Էդուարդինը։ Ժողովուրդ ջան, իմը թափվեց։ Ես հաղթեցի։ Են, հաղթեց Դավիթը այս խաղում։ Դավիթ, կարող ես ջուրը խմել, Խմել։ որպես հաղթանակ։ Ինչ է։ Խմի ջուրը։ Էսի։ Հա։ Ես Մի լացի։ Հիմա կխաղանք ես ու Էդուարդ, չէ, ես ու Անգելինա կխաղանք հիմա։ Այսինքն ցաղով եմ մասնակցում Կարող ես էլի, ես չեմ սատանան։ ընկերին։ Ան, այսքանը լավ է ինձ թվում է։ Հիմա դուք եք դուրս եկեք խաղից, դու տալ բաժակը դատարկիր, եթե էլ չես խմում ջուր։ Դե տալ դատարկ բաժակի բաժակը տարեք դատարկեք։ Ժողովուրդ ջան, ես կտամ։ Ան, ես ու Անգելինան ենք խաղում։ Դու կարող ես այն կողմ գնալ Դավիթ, այդ քառակուսին արդեն անենք լավ։ Այն կողմ գնա Դավիթ։ Չէ, ան Էդուարդն է պահում։ Էդու դեմքս նայած անում շատ չերևա։ Այ դեմքից։ Ժողովուրդ ջան, Բաժակն է, բաժակը բերեք։ Ժողովուրդ ջան, հիմա բաժակը բերում էիք որպես օպերատոր։ Սպասդու Անգելին կարեք մի հատ աթոռ բերեք, եթե ուզես Անգել աթոռ։ Ես եմ, ես եմ։ Սա էլ Անգել։ Անգել, դու կայնեք, ես եթե Անգելին աթոռը բերեմ, Անգել։ Հաստատ ես հաղթեցի, իսկ դուք կրվան։ Ժողովուրդ ջան, ես ոնց կարող էի նկարվել Դավիթին։ Դավիթ, ես քեզ ժողովուրդ ջան, լայք, մեկ եւ բաժանարկում եք։ Մեկ եւ մենք պետք է շատ շուտ հասնենք 1 միլիոն բաժանորդի։ Լսում Անգելինը առաջինը դու։ Դավիթ այն կողմ գնա, որ երևա։ Սամուրը երիկը Անգելինային չթափվեց, հիմա ես եմ։ Անգել, Սպասել է։ պետք է լսնես։ Անգել, նայ թափվեց։ Չի թափվել։ Չի թափվել։ Իսկ մի հատ։ Թող ես էլ տնեմ։ Անգելինայինը չթափեց։ Ես եմ կարամ կաթիլը լցնեմ։ Այո, չթափվեց, հիմա Անգելինան է։ Անգելինա, խմի, պետք է լցնես։ Չի թափել հələ հիմա։ Բայց ես ունենց խաղից է ստեղ թափվել, բայց մեր խաղից հələ вообще չի թափել։ Անգելինային օգնեմ, որ ինքն է Անգելինայինը։ Օրինակ, իսկ թեյր է անցնում։ Անգել չես կարա։ Կրամաս կտրվես, եթե անես։ Սենացեք։ Այո, ես լսի, մնամ Անգելին չթափի։ Տեսնենք, տեսնենք, տեսնենք։ Այո, թափեց Անգելինան։ Անգելինայինը թափեց։ Ժողովուրդ ջան, ժողովուրդ ջան, ժողովուրդ ջան, հիմա մենք մաքրում ենք։ Կրվել ես։ Կրվել ես, Անգել, արդեն խաղաղ է։ Անգել, չես խաղաղ։ Կրվել է Անգելը, թող։ Ժողովուրդ ջան, Անգելը։